Լավագույն հայկական բրենդ 2020 ամենամյա մրցանակաբաշխություն The Best Armenian Brand 2020 Մարքեթինգի հայկական ասոցիացիան ներկայացնում է 2020-ի լավագույն ընկերություններին և հայրենական արտադրողներին։ Նրանք կատարել են իրենց աշխատանքը, իսկ լավագույններին ընտրել եք դուք Gallup International ասոցիացիայի հարցումների արդյունքում։ Լավագույն հայկական բրենդ 2020 The Best Armenian Brand 2020 Walking in with good intentions, walking down with no patience. I feel my buttons being pressed on, I feel my body trying to start some. I know I'm young but I'm pissed off, telling everyone to kick rocks. A couple rounds of the mezcal, I'm falling down and I'm holding it all on a thread now. No, I ain't perfect, never said I was perfect, and I'm putting it all on a prayer now. No, I ain't perfect, never said I was perfect. This ain't my finest hour, I see my flaws today. My words are out of order, maybe my dreams today. Emptying all my pockets till I don't feel okay. This ain't my finest hour, this ain't my finest hour. This ain't Բարի երեկո, հարգարժան հյուրեր, շնորհակալություն ծափարությունների համար, ես Վահե Խանամիրանն եմ և անչափ ուրախ եմ ողջունելու ձեզ ամբողջությամբ հայկականով շրջապատված հայկական գորգարվեստի Այբուբենի խոսուն վկաների հյուրընկալ մշակութային համալիրում, Մեգերյան կարպետում, ձեր ծափարությունները։ Այսօրվան հասնելու համար երկար ճանապարհ ենք անցել։ Պատասխանատուները միջոցառումը նախաձեռնելու ու կազմակերպելու։ Դուք ձեր անցած բիզնես ճանապարհով որպեսզի լավագույնը ճանաչվեք։ Միջոցառման պատվավոր գործընկերը իր դետոքս ախտահանող միջոցներով օգնեց պահպանել հակահամաճարակային կանոնների անհրաժեշտ կարգը։ Բեկոն ընկերության հյուրասիրությունը վայելեցիք ու դեռ պետք է շարունակեք վայելել ու 3D Impex ընկերության ձեռագիրը միշտ եք հիշելու, դեռ կհասցնենք հասկանալ ինչի մասին է խոսքը։ Իսկ հիմա բեմ եմ հրավիրում լավագույն հայկական բրենդ 2020 ամենամյա մրցանակաբաշխության նախաձեռնողներ, մարքեթինգի հայկական ասոցիացիայի նախագահ Արամ Նավասարդյանին, Gallup International ասոցիացիայի հայաստանյան ներկայացուցչության փոխտնօրեն Գայանե Դաջունցին և մրցանակաբաշխության գլխավոր պրոդյուսեր Էդգար Այվազյանին։ Բարի երեկո բոլորին, շնորհակալություն եմ հայտնում, որ ժամանակ եք գտել եւ մասնակցում եք մեր մրցանակաբաշխությանը։ Ինչի նախաձեռնեցինք այս միջոցառումը, մենք միշտ շփվելով բիզնեսների հետ տարբեր, քննարկելով իրենց զարգացումները, իրենց նվաճումները, բոլորը ասում են մեր ապրանքը, մեր ծառայությունը լավագույնն է, բայց որպեսզի այդ կարծիքը չլինի սուբյեկտիվ, այլ լինի օբյեկտիվ, մենք որոշեցինք իրականացնել ծրագիր, որը հիմնվելով հետազոտության վրա իրականում մեզ կներկայացնի, թե որ ընկերությունն է, որ ոլորտում լավագույն ընկերությունը։ Այս մրցանակը այսօր, որ դուք ստանալու եք որպես լավագույն բրենդ 2020, շատ կարծում եմ պարտավորեցնող է, որովհետև ձեր ոլորտի այլ ընկերությունները փորձելու են նվաճել այս առաջի տեղը եւ կարծում եմ ձեր աշխատանքը որոշ չափով կդժվարանա առաջիկա տարիներին, բայց այն, որ այդ ընկերությունները ձեր ոլորտներում ճանաչվել են լավագույն, կարծում եմ խոսում է ձեր եւ ձեր ամբողջ թիմի լավ աշխատանքի մասին։ Նամանավանդ հիշելով թե 2020-ը որքան ծանր տարի էր, ես ուզում եմ բոլորին շնորհավորել այս
միջոցառման եւ մրցանակաբաշխության կապակցությամբ։ Շնորհակալություն։ Ուրախ եմ արձանագրելու, որ հայկական լավագույն բրենդ մրցանակաբաշխությունը հիմնված է Gallup International ասոցիացիայի կողմից իրականացված հարցումների հիման վրա եւ մի փոքր ներկայացնեմ ինչպես են տեղի ունեցել մեր հարցումները։ Հետազոտությունն իրականացվել է 2020 թվականի օգոստոս-սեպտեմբեր ամիսներին, հարցվել են 1000 հարցվող Հայաստանի Հանրապետության տարածքում, հարցվել են թե Երևան քաղաքից, թե մարզերից հարցվողներ։ Ընտրանքային սխալը կազմել է 3% եւ մեր հարցումը ներկայացուցչական է ըստ Հայաստանի Հանրապետության սեռատարիքային կազմի եւ բնակության վայրի։ Հարցվողներին տարբեր կատեգորիաների համար խնդրել ենք նշել լավագույն արտադրող եւ ծառայություն մատուցող ընկերություններին, ինչի արդյունքում եւ որոշվել են լավագույնները։ Այսքանը մեթոդաբանության մասով, բոլորիդ մաղթում եմ հաճելի երեկո եւ ուրախ տրամադրություն։ Բարի երեկո, հարգելի հյուրեր։ Նախ ուրախ եմ, որ տեսնում եմ իմ գործընկերներին, ում հետ տասնյակ տարիներ շարունակ աշխատել եմ։ Շատ ուրախ եմ այս առիթի համար։ Շնորհակալություն առաջին հերթին նաև ձեզ եմ ուզում հայտնել, որ երեկոն իրականացավ, քանի որ յուրաքանչյուրը ձեր ներդրումը ունեցաք, որպեսզի այս մրցանակաբաշխությունը տեղի ունենա, եւ դուք միայն լավագույնները չեք, դուք նաև ուժեղներն եք։ Ես այդ առիթով եւ շնորհակալ եմ եւ շատ ուրախ եմ։ Մրցանակաբաշխությունը լինելու է ամենամյա եւ ես հուսով եմ, որ մենք կհանդիպենք դեռ շատ անգամներ եւ մրցանակաբաշխությունը նաեւ լավ առիթ է այս ձևաչափով, որպեսզի մյուս ընկերությունները տվյալ ոլորտների նույնպես ձգտեն եւ աշխատեն եւ նույնպես հասցեագրեն ձեր հաջողությունները։ Դե ինչ, բոլորիդ մաղթում եմ բարի ժամանց, լավ տրամադրություն եւ կանաչ ճանապարհ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոնայք, շնորհակալություն հարգելի գայանե։ Դե ինչ կարելի է շնորհավորել միմյանց, այսօրվա տոնը արդեն սկսված է եւ մեզ սպասում է միայն լավ տրամադրություն, միմյանց շնորհավորել եւ այն ամենը ինչ կախված է այսօրվա երեկոյից։ Ամենակարևորին անցնելուց առաջ առաջարկում եմ երեկոն սկսենք երգով։ Էթնոփոփ ժանրի տաղանդավոր ու հմայիչ երգչուհի Գաբի Գալոյան, Թամամ աշխարհ, Փարատ։
Հայաստանն աշխարհից հետ չի մնացել, ունենք բազմաթիվ ապահովագրական ընկերություններ եւ լավագույնին գնահատում ենք գործով ու ապահովության զգացողության անձնական փորձով։ 2020-ին ոլորտում լավագույնի անունը հայտարարելու համար BMM հրավիրում մարքեթինգի հայկական ասոցիացիայի նախագահ Արամ Նավասարդյանին։ Խնդրեմ։ Ապահովագրական ընկերություն լավագույն 2020 ճանաչվել է Ռոսգոստրախ Արմենիա ընկերությունը։ Մրցանակը ստանալու համար հրավիրում եմ Ռոսգոստրախ Արմենիա ընկերության մարքեթինգային հաղորդակցությունների դեպարտամենտի ղեկավար Էմա Մոժարովային։ Տարվա լավագույն ապահովագրական ընկերություն Ռոսգոստրախ Արմենիա։ Ռոսգոստրախ ապրանքանիշը Հայաստանի ամենաճանաչված ապահովագրական ապրանքանիշն է։ Ունի սպասարկման կետերի ամենալայն ցանցը եւ ներկայացված է հանրապետության ողջ տարածքում։ Ռոսգոստրախը մշակել է հատուցման հատուկ սխեմաներ։ Բազմալիկ կոնտակտ կենտրոնի միջոցով դուք ստանում եք ձեր ապահովագրության հետ կապված բոլոր հարցերի պատասխանները։ Ռոսգոստրախ Արմենիա։ Մենք ձեր կողքին ենք։ Պարզապես զանգեք։ Լավագույն հայկական բրենդ 2020։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այն աշխատակիցներին, ովքեր ջանք չեն խնայել այդ փոփոխությունները իրագործելու համար, շնորհավորել մեր թիմը եւ իհարկե շնորհակալություն հայտնել հաճախորդներին, այս բարձր գնահատականը հենց այս տարի շատ թանկ է մեզ համար։ Շնորհակալություն։ Շնորհավորում ենք ձեզ եւ ձեր մեծ թիմին, Ռոսգոստրախ Արմենիան։ Լավագույն հայկական բրենդ ամենամյա մրցանակաբաշխության 2020 թվականին ճանաչվեց լավագույնը։ Եվս մեկ անգամ եկեք շնորհավորենք։ Հատային խմորեղենի մեծ տեսականին, այդ թվում մուլատկա, ամազոնկա, նույնիսկ կարող եք, ասում են, Viagra փորձել, ոլորտում լավագույնին հայտարարելու համար BMM հրավիրում հագուստի դիզայներ, ոճաբան, դիմահարդար Ագա ստուդիայի հիմնադիր Ագա Քանքանյանին։ Խնդրում եմ, ջերմ դիմավորեք ու ծափարեք։ Ողջունելի է նման մրցանակաբաշխության գաղափարը, քանի որ մենք պարտավոր ենք մեր գործարար անձանց, մեր յուրաքանչյուր բիզնեսի ոգևորել, որոնք էլ ավելի սրտանց եւ ինտուզիազմով աշխատեն։ Դե Դոն Դեսերտի հաջողությունը մեր շուկայում ակնհայտ է, քանի որ տարիներ շարունակ մեզ երջանկացնում է եւ իր սպառողին է մատուցում ամենաթարմ եւ համեղ տորտերն ու քաղցրավենիքները։ Շնորհավորում եմ։ Տարվա լավագույն խմորեղեն եւ տորտ արտադրող ընկերություն Դան Դեսերտ 33 տարի հրուշակեղենի ոլորտում բնական եւ էկոլոգիապես մաքուր բաղադրիչներ, յուրօրինակ բաղադրատոմսեր, որոնք բարձրակարգ տեխնոլոգների ձեռքերով դառնում են արվեստի համեղ, անուշաբույր գործեր։ Տարիներով վաստակած անուն, անվիճելի որակ,
հրուշակեղեն եւ տորթեր տարբեր առիթների համար։ Դան դեսերտ, անուն, որ խոսում է որակի մասին։ Մրցանակը ստացավ Դան դեսերտ ձեռնարկության տնօրեն Զարուհի Դանելյանը, շնորհավորում եմ ձեզ։ Բարի երեկո։ Մեզ համար մեծ պատիվ է այսօր այստեղ գտնվել եւ արժանանալ նման մրցանակի, ինչի համար ուզում եմ շնորհակալություն հայտնել նախ կազմակերպիչներին եւ կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հաճախորդներին մեզ վստահելու, ընտրելու եւ գնահատելու համար։ Շնորհակալություն։ Լավ սուրճը մեր օրը լցնում է դրական լիցքերով եւ ապահովում անհրաժեշտ ռիթմը։ Տիկնայք եւ պարոնայք, ոլորտում լավագույնին կհայտարարի Երևանի հավաքանու անդամ պարոն Դավիթ Խաժակյանը։ Շնորհակալություն։ Նախ ասեմ, որ շատ ուրախ եմ գտնվելու ուժեղների կամ ավելի ճիշտ ուժեղագույնների շարքում եւ որպես սուրճ սիրող մարդ, ավելին թեյ նախընտրողներին տարօրինակ հայացքով նայող մարդ, հայտարարեմ լավագույն անվանակարգում հայկական բրենդ 2020 Royal Armenia ընկերությանը։ Մրցանակը ստանալու համար հրավիրում եմ Royal Armenia ընկերության ֆինանսական տնօրեն Տիգրան Եդիգարյանին։ Տարվա լավագույն սուրճ արտադրող ընկերություն Royal Armenia։ Կանաչ սուրճի վերամշակմամբ եւ փաթեթավորմամբ զբաղվող առաջին ընկերությունը Հայաստանում։ Հումքը սուրճի աշխարհից, արտադրական գործընթացը միջազգային ստանդարտներին համապատասխան։ Հատիկավոր, աղացած, լուծվող սուրճերի մեծ տեսականի, սրճային ըմպելիքներ, լուծվող շոկոլադե ըմպելիքներ եւ սառը թեյեր։ Ընկերության կողմից ներկայացված վերջին նորույթն է Բուչինո կապուչինո լուծվող սրճային ըմպելիքը։ Royal Armenia, թարմացիր եւ լցրու օրդ նոր զգացողություններով։ Մեզ համար նույնպես մեծ պատիվ է այս մրցանակը ստանալը, շնորհակալ ենք մեր բոլոր սպառողներին, բարձր գնահատականի եւ վստահության համար։ Շնորհակալ ենք նաեւ կազմակերպիչներին այս լավ երեկոն կազմակերպելու համար։ Շնորհակալություն եւ եւս մեկ անգամ շնորհավորում ենք ձեզ։ Մեր օրերում տնտեսությունների զարգացման գործում բանկային համակարգի դերը բնականաբար բացառիկ է։ 2020-ին տեղի ունեցած իրադարձությունների տնտեսական հետևանքների հաղթահարումն առանց այս համակարգի ուղղակի անհնար է պատկերացնել։ Մի խոսքով, քաղաքացի, բիզնես, պետություն կապող օղակը վստահելի բանկն է։ 2020-ին ոլորտում լավագույնի անունը հայտարարելու համար հրավիրում եմ Բանկերի ասոցիացիայի նախագահ Սեյրան Սարգսյանին։ Նախ ցանկանում եմ ողջունել շուրջ 20-ամյա պատմություն ունեցող հայկական ասոցիացիայի նախաձեռնությունը։ Բանկերի մասով նախ ցանկանում եմ ասել, որ բանկի անունն էլ այս ծրարում լինի ինձ համար զարմանալի չէ, որովհետև կարծում եմ Հայաստանում գործող 17 բանկերն էլ այս օրերին իրենց հնարավորությունների շրջանակում կատարում են լավագույնը իրենց հաճախորդների կողքին գտնվելու համար։ Ուրախ եմ տեղեկացնել, որ լավագույն բանկ է ճանաչվել Ագբա բանկը։ Մրցանակը կստանա Ագբա բանկի մարքեթինգի վարչության պետ Արտյոմ Ղազարյանը։ Խնդրեմ։ Տարվա լավագույն բանկ Ագբա բանկ։ Ագբա բանկ շուրջ 26 տարի բանկային համակարգում։ Հայաստանի տնտեսության զարգացմանը նպաստելու համար Ագբան իրականացրել է բազմաթիվ ծրագրեր, ֆինանսավորել է երկրի գյուղոլորտը, փոքր եւ միջին ձեռնարկությունների, գործընկերների արտադրանքը ճանաչելի դարձնելու համար իրականացրել է տարբեր ծրագրեր։ Ագբա բանկ ճանաչում է, վստահում, գնահատում։ Ագբա բանկ ոգեշնչված ձեզնով։ Լավագույն հայկական բրենդ 2020։ Շատ շնորհակալություն կազմակերպիչներին, շնորհակալություն մարքեթինգի հայկական ասոցիացիային։ Այս մրցանակը մեզ համար եւ պարտավորեցնող է եւ շատ մեծ գնահատական։ Նախ եւ առաջ նրանով, որ սա գնահատվել է հենց մեր հաճախորդների կողմից, ինչպես մեր նոր կարգախոսն է ասում, մենք ոգեշնչված ենք մեր հաճախորդներով եւ մեր հաճախորդների կողմից տրված գնահատականով։ Շնորհակալություն եւս մեկ անգամ։ Այսօր ամենաթանկը բնականաբար ժամանակն է։
Եվ պետք է խելամտորեն կազմակերպենք մեր առօրյան ընթացիկ ծախսերի ու վճարումների գործընթացը, օգտվելով տեխնոլոգիական արդի լուծումներից։ Այստեղ շատ էական է վճարամիջոցի ընտրությունը։ Սա հենց այն նոր բիզնես ուղղությունն էր, որը 2007 թվականին սկսեց համախմբել Հայաստանի հարյուրավոր կազմակերպություններ մեկ համակարգի ներքո։ Եվ այսպես, ոլորտում լավագույնի անունը կհայտարարի լավագույն հայկական բրենդ 2020 մրցանակաբաշխության պրոդյուսեր Էդգար Այվազյանը։ Եվ այսպես պետք է հայտարարեմ լավագույն վճարային համակարգ ընկերությանը եւ անհատներս եւ բիզնեսները շատ արագ ունեն կարիք վճարումները կատարելու, գումարային բոլոր իրենց հարցերը արագ լուծելու, քանի որ սպասող կողմն է միշտ շտապում, ուղարկող կողմն է միշտ շտապում եւ այդ հարցերում մեզ օգնության է գալի լավագույնը, որ այս տարի ճանաչվել է Telcel ընկերությունը։ Մրցանակը ստանալու համար բեմ եմ հրավիրում Telcel ընկերության ՏՏ տնօրեն Իրինա Գասպարյանին։ Լավագույն հայկական բրենդ 2020 Տարվա լավագույն վճարային համակարգ Telcel Ինքնասպասարկման տերմինալների միջոցով ակնթարթային վճարումների ընդունման առաջին եւ այսօր էլ ամենախոշոր համակարգը Հայաստանում 1.5 միլիոն օգտատերով Telcel Wallet բջջային հավելված հասանելիություն եւ հուսալիություն քո գրպանում վճարիր երբ, որտեղ եւ որքան ուզես Telcel առաջնայինը օգտատիրոջ հարմարավետությունն է եւ վստահությունը Լավագույն հայկական բրենդ 2020 Ուրախ եմ Telcel ընկերության անունից ընդունել այս մրցանակը։ Շատ շնորհակալ եմ եւ շնորհավորում եմ Telcel թիմին իրենց քրտնաջան աշխատանքի համար։ Մրցանակը շատ մոտիվացնող է, ինչպես նաև պարտավորեցնող։ Ինչպես նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել կազմակերպիչներին եւ մեր բոլոր գործընկերներին, ցանկանալով մեզ բոլորիս նորանոր բարձունքներ։ Շնորհակալություն։ Եվ այսպես, երեք այսօր եւ վաղը մեր օրվա կարևոր ուղեկիցն է ռադիոն։ Ժամանակի խելահեղ ռիթմի լուրերի շատ հաճախ բացասական հոսքերի ֆոնին մի կարևոր բան դարձել է կենսական պահանջ։ Ոլորտում լավագույնի անունը կհայտարարի հայկական PR ասոցիացիայի նախագահ, Երևանի պետական համալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետի դոցենտ, բանասիրական գիտությունների թեկնածու Աստղիկ Ավետիսյանը։ Ողջույն բոլորին, շնորհավորում եմ նման մրցանակաբաշխություն ստեղծելու եւ ամենամյա դարձնելու առիթով մեր կյանքում պետք է շատ լինեն մրցանակաբաշխությունները, որովհետեւ դրանք խրախուսում են ոլորտի լավագույններին։ Եվ լավագույնը այս ոլորտում Ռադիո Վան։ Տարվա լավագույն ռադիոկայան Ռադիո Վան FM 103.1 Շուրջօրյա երկլեզու ռադիո հոգու, մտքի եւ սրտի համար Ինտերակտիվ, խելացի Ռադիո, որը միշտ քո կողքին է Լսելի եւ տեսանելի ամբողջ աշխարհում Ռադիո Վան FM 103.1 Ռադիո բոլորի համար Ռադիո Վան для всех армян Լավագույն հայկական բրենդ 2020 Ռադիո Վանի տնօրեն Շուշանիկ Արևշատյան Շնորհակալություն Առաջին ուզում եմ շնորհակալություն ասեմ հայկական ասոցիացիայի մարքեթինգի, որտեվ այդքան դժվար տարի էր մեզ մոտ եւ սա միակ հույսն էր, որը մեզ սկսեց ապրեցնել եւ մոտիվացնել բոլորիս, որտեվ դա նշանակում է, որ մենք պիտի լինենք, պիտի ապրենք եւ պիտի միշտ հաղթենք։
Բրավո։ Շնորհակալ եմ։ Մեկ գաղափարի շուրջ արվեստն ու արհեստը ներկայացվեց քաղաքակիրթ պայմաններում։ Ծնվեցին հայկական բրենդներ, սփյուռքահայ վարպետների համար Հայաստանում հաստատվելու հրապուրիչ պայմաններ ստեղծվեցին եւ վերջապես հայկական ոսկերչության ու արծաթագործության հազարամյակների փորձը աշխարհին ճանաչելի ու մրցակից դարձավ։ Եվ այսպես, ոլորտում լավագույնի անունը կհայտարարի հայտնի հեռուստառադիոհաղորդավար իմ գործընկեր Ժակը։ Մարքեթինգի ասոցիացիային շնորհակալություն, որ ընդհանրապես պեղել ու գտել է հնարավորություն միտք ուժ լավագույնը այնտեղից բերելու։ Ես հուսով եմ, որ մենք սովորենք կամաց էլի շփվել նախկինի պես, փորձել ձեռք մեկնել միմյանց եւ շարժվել առաջ, որովհետեւ այլ տարբերակ չունենք։ Մենք պիտի ապրենք, մենք պիտի շենացնենք եւ մենք պիտի ունենանք նոր ձեռքբերումներ, որովհետեւ մենք սիրում ենք Հայաստանը։ Սա անվերջ պատմություն է։ Շնորհավորում եմ բոլորին, ովքեր մրցանակներ ստացել են, իսկ հիմա տեսնենք ով է այս անվանակարգում հաջողության ասել Ոսկու աշխարհ։ Մրցանակը ստանալու համար հրավիրում եմ Վաղարշ եւ Որդիներ կոնցեռն ընկերության SMM մարքեթինգի մենեջեր Արևիկ Պողոսյանին։ Ոսկու աշխարհ։ Լավագույն հայկական բրենդ 2020։ Տարվա լավագույն ոսկյա զարդերի առևտրի կենտրոն։ Ոսկու աշխարհ։ Փոքր քայլերից դեպի մեծ։ Կայացած ու ճանաչելի բիզնես։ Ոսկու արծաթի ձուլակտորներից երաշխավորված որակի շքեղ զարդերի ծնունդ։ Աշխարհին արդեն հայտնի հայկական բրենդներ։ Ոսկու աշխարհ։ Յուրահատուկ իրականություն միայն ուրախ առիթների համար։ Ոսկու աշխարհ։ Իրական արժեքները մնում են անփոխարինելի։ Լավագույն հայկական բրենդ 2020։ Մեր ընկերության անունից ցանկանում եմ շնորհակալություն հայտնել կազմակերպիչներին նման ֆանտաստիկ երեկոյի համար։ Ուրախ եմ, որ ոսկեգործության ոլորտում արժանացել ենք Best Armenian Brand մրցանակին։ Շնորհակալ եմ նման միջոցառման համար եւ մեր նվաճումները գնահատելու համար։ Հաճախ իրար հարցնում ենք, քանի ժամ կարող ես անցկացնել առանց հեռախոսի, սմարթֆոնի եւ պատասխանները ժամային առումով գրեթե միշտ նույնն են։ Փաստը մնում է փաստ, որ մեր օրերում առանց սմարթֆոնի անհնար է։ Այս խանութ սրահների ցանցի անունը կհայտարարի Gallup International ասոցիացիայի հայաստանյան ներկայացուցչության փոխտնօրեն Գայանե Դաջունցը։ Լավագույն բջջային հեռախոսների ցանց վաճառասրահ այս անվանակարգում հաղթող է ճանաչվում Mobile Center-ը։ Մրցանակը կստանա Mobile Center բջջային հեռախոսների խանութների ցանցի մարքեթինգի եւ բիզնեսի զարգացման գծով փոխտնօրեն Արայիկ Օհանյանը։ Տարվա լավագույն բջջային հեռախոսների խանութների ցանց Mobile Center համաշխարհային ճանաչում ունեցող բրենդների պաշտոնական ներկրողը Հայաստանում։ Բջջային հեռախոսներ, ժամանակակից թրենդերին համապատասխան աքսեսուարներ, պաշտոնական երաշխիք անմիջապես արտադրողից։ Mobile Center բջջային հեռախոսների վաճառքով զբաղվող ամենամեծ ցանցը Հայաստանում։ Mobile Center միայն լավագույնը։ Լավագույն հայկական բրենդ 2020։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մարքեթինգի հայկական ասոցիացիային նման հաճելի միջոցառում կազմակերպելու համար։ Ես շատ շնորհակալություն եմ հայտնում ընկերության կողմից ոչ միայն կազմակերպիչներին, այլ նաև ամենաշատ ամենամեծ շնորհակալություն ուզում հայտնել հայ սպառողին, քանի որ լավագույն գնահատականը, որ մեր ընկերությունը ստացավ, դա սպառողի գնահատականն է։ Սա շատ պարտավորեցնող է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն եւ շնորհավորում եմ եւս մեկ անգամ։ Ուրախություն բոլորիս մոտ 2 տասնամյակ առաջ մեր իրականություն մտավ նոր մարզաառողջարարական կենտրոնների մշակույթը։ Հետո դրանք դարձան նաև համալիրներ, որտեղ պայմաններ ստեղծվեցին տարիքային տարբեր խմբերի, թե մարզումների, թե լիարժեք հանգիստն ապահովող բազմազան հնարավորությունների համար։ 2020-ին ոլորտում լավագույնի անունը կհայտարարի լրատվական ռադիոյի տնօրեն Դավիթ Խումարյանը։ Մարզաառողջական համալիր Multi-Wellness կենտրոն։ Մրցանակը կստանա Multi-Wellness կենտրոնի գլխավոր տնօրեն Իշխան Սեթրակյանը։ Multi-Wellness տարվա լավագույն մարզաառողջարարական համալիր Multi-Wellness կենտրոն։
Ընդարձակ տարածք, ժամանակակից մարզասարքեր, փորձառու մարզիչներ, առողջ ապրելակերպի անհատական ծրագրեր, հղիների, մայրացած կանանց համար, լողավազան նաև երեխաների համար, լիարժեք լիցքաթափվելու համալիր ծառայություններ, Multi-Wellness, մենք կենտրոնում ենք, մենք ուժեղ թիմ ենք, մենք մասնագետներ ենք ու գիտենք ինչ անել արդյունքի հասնելու համար, առողջ ընթացքի մեջ։ Նախ եւ առաջ ողջունում եմ սիրելի հյուրեր։ Նմանատիպ մրցանակը պարտավորեցնում է, որ մենք ավելի լավ աշխատենք, ավելի լավ մարզենք։ Multi-Wellness-ի ամենակարևոր միսիաներից մեկը մեր հայ ժողովրդին հասանելի սարքենք սպորտային ակումբ ասված հասկացողությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն եւ եւս մեկ անգամ շնորհավորում ենք ձեզ։ Աշխարհի ամենատաք ու արմարավետ անկյունը դա մեր բոլորի տունն է։ Եթե իհարկե կենցաղավարությունը մեծ հոգս չի դառնում, եթե ունես քո օգնական հրեշտակները էլեկտրատեխնիկայի աշխարհից, լավագույնին ներկայացնելու համար BMM հրավիրում Sensei Marketing Ակադեմիայի տնօրեն Գայանե Խաչատրյան։ Էլեկտրատեխնիկայի եւ կահույքի խանութների ցանց Vega։ Մրցանակը կստանա Vega ընկերության գովազդային բաժնի ղեկավար Ռազմիկ Հովսեփյանը։ Տարվա լավագույն էլեկտրատեխնիկայի խանութների ցանց Vega։ Էլեկտրատեխնիկայի վաճառքի ամենախոշոր ցանցը Հայաստանում։ Համագործակցություն աշխարհահռչակ բրենդների հետ։ Հիպերմարկետներ Երևանում եւ հանրապետության տարբեր մարզերում։ Vega էլեկտրատեխնիկայի եւ կահույքի խանութների ցանց։ Լավագույն հայկական բրենդ 2020։ Vega ընկերության համար նման բարձր գնահատականը ոչ միայն պատվաբեր է, այլ նաև չափազանց պարտավորեցնող ու մոտիվացնող։ Շնորհակալ ենք շատ նման գնահատանքի համար։ Շնորհակալություն եւ եւս մեկ անգամ շնորհավորում ենք ձեզ։ Գործարան այցելող օտարերկրացի զբոսաշրջիկների համար ոչ միայն հայկական գինին, այլև ճարտարապետությունն ու ազգային խոհանոցը մեկ վայրում բացահայտելու հիանալի հնարավորություն է ստեղծվել։ Հայկական գինի արտադրողները շատ են, բայց ոլորտում 2020-ին լավագույնն ընտրվել է անցկացված հարցումների արդյունքում։ BMM հրավիրում խոհարարական ավանդույթների զարգացման եւ պահպանման հասարակական կազմակերպության նախագահ, խոհարարական փառատոնների կազմակերպիչ Սեթրակ Մամուլյանին լավագույնին ներկայացնելու համար։ Անվանակարգը գինի արտադրող ընկերություն Armenia Wine ընկերությունը։ Մրցանակը ստանալու համար հրավիրում եմ Armenia Wine ընկերության կոմերցիոն տնօրեն Քրիստինե Վարդանյանին։ Տարվա լավագույն գինի արտադրող ընկերություն Armenia Wine։ Armenia Wine խաղողի ամենամեծ օրգանական այգիներ ունեցող ընկերությունը Հայաստանում։ Ավելի քան 40 ապրանքատեսականի համագործակցություն գյուղական տնտեսությունների հետ, գինեսերներին պարբերաբար նոր զգացողություններ նվիրող բրենդ։ Հայկական գին ու պատմությունն աշխարհին ներկայացնող ընկերություն Armenia Wine։ Բացահայտեք Հայաստանը մեր գինիներում։ Լավագույն հայկական բրենդ 2020։ Ես ուզում եմ առանձնահատուկ իմ այսպես վերաբերմունքը շնորհակալությունը հայտնել այս ընկերության Armenia Wine ընկերությանը։ Ապրեք դուք, շնորհակալ եմ եւ շնորհավորում եմ։ Բարի երեկո։ Երբ մոտենում էի բեմահարթակին, մի ակնթարթ աչքիս առաջ պտտվեց 1.5 տասնամյակ ունեցող Armenia Wine-ի պատմության ժապավենը։ Դա մի պատմություն է այն մասին, թե ինչպես Armenia Wine երկու հիմնադիրների սերը հայրենիքի հանդեպ, հարգանքը դեպի բնությունը, դեպի սպառողը եւ հավատարմությունը ազգային ավանդույթներին միավորվեցին եւ իրականություն դարձրեցին մի մեծ երազանք։ Այն էր ապահովել հազարամյակների պատմություն ունեցող հայկական գինեգործության վերածնունդը։ Շնորհակալ եմ։ Եվ շարունակելով արդեն պետք է անդրադառնանք մեր թվով 12-րդ անվանակարգին։ Բոլոր մեծ գործերը սկսվում են փոքր սկզբից։ Կարևորը հաջողելուն հավատալն է եւ հետեւողականորեն աշխատելը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Գլենդել քաղաքում բացվեց ցանցի առաջին մասնաճյուղը։ Ավանդական ազգային խոհանոցի ընտրանին արագ համեղ որակով պատասխանատու եւ գին որակ լավագույն համադրությամբ։ Ոլորտում խոշորագույններից մեկին
2020-ի լավագույնի անունը կհայտարարի Առավոտ օրաթերթ մշակութային եւ կրթական բաժինների պատասխանատու Երևանի պետական համալսարանի դասախոս Գոհար Հակոբյանը։ Նախ շնորհակալություն այսօրվա միջոցառման կազմակերպիչներին եւ նախաձեռնության հեղինակներին, որովհետեւ այս հատկապես այս դժվարին շրջանում շատ կարեւոր է դրական հույզեր սփռելը եւ լավ տրամադրություն արտնացնելը։ Իսկ հիմա տեսնենք թե ով է հաղթողը։ Կարաս ազգային սննդի ցանց։ Մրցանակը ստանալու համար BMM հրավիրում Կարաս գրուպ ազգային սննդի ցանցի համահիմնադիր Տիգրան Յուզբաշյանին։ Տարվա լավագույն արագ սննդի ցանց, Կարաս ազգային սննդի ցանց։ Հայաստանում գործող խոշորագույն սննդի ցանցերից մեկը, որը հայտնի է իր ախորժալի խորովածի տեսականիով, ինչպես նաև հայկական եւ եվրոպական խոհանոցների այլ ճաշատեսակներով։ 16 մասնաճյուղեր ունեցող ցանցը հասանելի է Երևանի գրեթե բոլոր համայնքներում, ինչպես նաև Աբովյան եւ Ծաղկաձոր քաղաքներում։ Կարասը սպասարկում է ամսական ավելի քան 350,000 հաճախորդի։ Որդեգրելով Կարաս բոլորի համար կարգախոսը, ընկերությունը առաջ է գնում արագ քայլերով, ստեղծելով նոր աշխատատեղեր եւ նպաստելով մեր երկրի տնտեսության զարգացմանը։ Բարի լույս, ես միշտ բարևելից բարի լույս եմ ասում, քանի որ մեր երկրում պետք է միշտ արև լինի։ Շնորհակալ եմ բարձր գնահատականի համար։ Շնորհակալ եմ մեր բոլոր հաճախորդներին, ովքեր մեզ ընտրել են։ Շնորհակալ եմ իմ հավեստ թմին։ Իհարկե շնորհակալ եմ նաև մեզ չընտրած հաճախորդներին, դա մեր համար ստիմուլ է ել ավելի լավ աշխատելու։ Շնորհակալություն։ Շնորհավորում ենք ևս մեկ անգամ։ Հեռուստաշոուներ, սիթքոմներ, սեփական արտադրության հեռուստաֆիլմեր եւ սերիալներ, լրատվական հաղորդումներ, համաշխարհային ճանաչում ունեցող հեռուստանախագծեր, ֆուտբոլային տոներ։ Լավագույնի անունը հայտարարելու համար հրավիրում եմ սոցիոլոգ Երևանի պետական համալսարանի դասախոս բրենդի կառավարում գրքի հեղինակ Լիլիթ Շաքարյանին։ Բարև ձեզ, ողջույններս բոլորին, ուզում եմ շնորհակալություն հայտնել նախ եւ առաջ այսօրվա միջոցառման բոլոր կազմակերպիչներին, քանի որ այսօրվա բարդ իրականությունում բոլորիս դրական լիցքեր պարգևելը շատ մեծ կարևորություն ուներ։ Եվ հիմա տեսնենք, թե ով է հանդիսանում այս նոմինացիայում լավագույնը՝ Armenia TV։ Մրցանակը կստանա Armenia հեռուստաընկերության PR բաժնի ղեկավար Հայկուհի Ասատրյանը։ Տարվա լավագույն հեռուստաընկերություն Armenia TV հեռուստաընկերություն Armenia TV ոլորտում առաջատար, ձեռագրով տարբերվող, որակով օրինակելի, մատուցման ոճով առանձնահատուկ 23 տարի մեր ամենօրյա հեռուստաուղեկիցը Armenia հեռուստաընկերություն դեպի նոր բարձունքներ Լավագույն հայկական բրենդ 2020 Եկեք մեկ անգամ էլ ծափարենք Բարի երեկո, շնորհակալություն մրցանակի համար, ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնեմ մեր հեռուստադիտողներին վստահության եւ մեզ դիտելու համար։ Իրականում նման ուսումնասիրությունները եւ հարցումները եւս մեկ ազդակ են մեզ համար, որպեսզի մենք ոգևորվենք եւ ստեղծենք ավելի բազմաժանր, ավելի հետաքրքիր, ավելի նորարար եւ ժամանակակից հեռուստաբովանդակություն։ Շնորհակալություն։ Շնորհավորում եմ ևս մեկ անգամ։ Ինչպես գիտենք, մի ձեռքով ծափ չես տա, իսկ գործի մեջ առանց գործընկերներ չես կարող հաջողել որևէ կերպ։ Եվ այսպես, մեր պատվավոր գործընկերներին պատվելու ժամանակն է։ Լավագույն հայկական բրենդ 2020 մրցանակաբաշխության պատվավոր գործընկերն է Երևանի կենցաղային քիմիայի գործարանն իր սանիտամաքրող միջոցներ բրենդով, տնտեսող, էֆեկտիվ, հաճելի սկզբունքով արտադրված բազմազան տեսականիով ընկերությունն արդեն 40 տարի ներկայացնում է կենցաղում հուսալի մաքրություն ապահովող միջոցներ։ Լավագույն հայկական բրենդ 2020 մրցանակաբաշխության պատվավոր գործընկերն է 3D Impex ընկերությունը։ Լավագույն հայկական բրենդ 2020 մրցանակաբաշխության պատվավոր գործընկերն է Bacon ընկերությունը։ Լավագույն հայկական բրենդ 2020 մրցանակաբաշխության պատվավոր գործընկերը նաև Մեգերան Կարպետ մշակութային համալիրը։
չի բաշարի իմ հաղթական երկիր իմ պատմական երկիր հրսան ես դուք նազոր եք հոդեմ հայրենիք իմ սրտի մեջ մի երկիր կա դու ես Հայաստան ես ապրում եմ քո սրտի մեջ իմ Հայաստան իմ սրտի մեջ մի երկիր կա դու ես Հայաստան ես ապրում եմ քո սրտի մեջ իմ Հայաստան իմ սրտի
tu seca tanız yaralı seca sormin kore ver varanin ki da sırda soy seca hora kuchir hota ho herne apan mena kailal dard sırda stena kailal et ons birden boykşe sırda stenkşetir hore banmadah abundalı kuchir hota hore apan madah abundalı kuchir hota
կա երկիրեր Հայաստանը մեր Բայց ինչքան ասես թշնամի ուներ Յուզանդացիներ Բարսիկներ ու հետ Ձերք ձերքի տված Բսկվեցին մեզ Ուսուսի տված Արյուծի նման Եվ բերենք հողը Պարքահայության պետք է նախ շնորհակալություն հայտնենք ձեզ, սիրելի գործարարներ, որովհետև յուրաքանչյուրիդ կատարած գործը, յուրաքանչյուրիդ չխնայած ջանքը ի օգուտ է մեր պետության հզորացմանը։ Այդ իսկ պատճառով եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում ձեզ, նաև մեր կազմակերպիչներին եմ շնորհակալ այս երեկոյի համար եւ վստահ եմ, որ 2021-ը ամփոփելիս բոլորիդ կտեսնենք այստեղ եւ կխոսենք ձեր գրանցած նոր հաջողություններից։ Շնորհակալություն, ես Վահե Խանամիրյանն եմ, մենք ավարտեցինք լավագույն հայկական բրենդ 2020 ամենամյա մրցանակաբաշխությունը, կհանդիպենք։ Լավագույն հայկական բրենդ 2020 ամենամյա մրցանակաբաշխություն։ The Best Armenian Brand 2020 Մարքեթինգի հայկական ասոցիացիան ներկայացնում է 2020-ի լավագույն ընկերություններին եւ հայրենական արտադրողներին։ Նրանք կատարել են իրենց աշխատանքը, իսկ լավագույններին ընտրել եք դուք Gallup International ասոցիացիայի հարցումների արդյունքում։ Լավագույն հայկական բրենդ 2020 The Best Armenian Brand 2020